Բարեցեց աղջիկներ ջան, այսօր ուզում եմ ցույց տալ ձեզ, թե ինչպես հայտարարություններ տեղադրել Facebook-ի գրուպաներում։ Սեղմում են 3 գծիկների համար, վրա։ Բացում ենք մեր գրուպաները։ Ընտրում ենք օրինակի համար։ Մեզ ավելի այսպես մոտ գրուպա։ Սեղմում ենք իրա վրա, սեղմում ենք նկարի վրա, նկարի տեղում, անպայման պիտի այստեղ լրացվի կետեր, որոնք պետք է լրացվի, հիմա ես հայկական կլավիատուրան կբացեմ, և լրացնելով, օրինակ կարող ենք գրել այստեղ, ուշադրություն, ահա, այստեղ գին բաժինը կարող եք գրել այն գինը, որ ուզում եք, կամ կարող եք գրել 0, որը կլինի անվճար, այստեղ գրում եք ձեր հայտարարության տեքստը, և հետո, երբ որ սեղմում ենք դայլի բաժինը, ենտեղ նշում եք գրուպաները, նայած թե ձեզ մոտ քանի հատ է թույլ տալիս, սահմանը չանցնելով բնականաբար, և ներքևում սեղմում եք ապուբլիկա լայթ։